Բարև ձեզ, եթերում կրկին MGN News-ն է և կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ շնորհությունները։ Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ և իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ամբողջ աշխարից։ Ես Կարինե Կեպենյանն եմ և ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից։ Այսօր մեր եթերում։ Սենատրին ձերբակալել են անստապ վիճակում մեքենա վարելու համար։ Ամնում մոլեգնում են մրիկները։ Դաժան սպանություն Նյու Յորքում։ Լևոնտեր Պետրոսյանը չի առաջադրվելու։ Պատգամավորները ծեծել են իրար։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման, ով գտնվում է Արցակուրթում, սուրբ ծնունդը նշել է Հավայան կղզիներում կնոջ և աղջիկների հետ։ Սպիտակ տան ներկայացուցիչը հայտնել է, որ Օբամայի օգնականներն ամեն օր նրան տեղեկացնում են երկրում և աշխարհում տիրող իրադարձությունների մասին։ Նշվում է, որ Օբաման օրվա մի մասը անցկացնում է լողափում, զբոսնում է իր աղջիկների հետ, նաև չի մոռանում գոլֆ խաղալու մասին։ Նա նաև ամեն օր մարզվում է։ Նշենք, որ արդեն 4-րդ անգամն է, որ ԱՄՆ նախագահը սուրբ ծնունդը անցկացնում է Հավայան կղզիներում, սակայն այս անգամ նրա արձակուրդը երկար չի տևի։ Օբաման ամենայն հավանականությամբ Վաշինգտոն կվերադառնա դեկտեմբերի 27-ին, որպեսզի հանրապետականների հետ շարունակի բանակցել սեքվեստրը կանխելու հարցով։ Առաջին տիկինը և աղջիկները կմնան Հավայի նահանգում։ Նշենք, որ ԱՄՆ կոնգրեսը և վարչակազմը աստիճանաբար մոտենում են փոխզիջման արդեն 5-րդ շաբաթը շարունակվող բյուջեի շուրջ բանակցությունների վերաբերյալ։ Բանակցություններում հարկային հարցը առանցքային է։ Բյուջեի եկամուտը բարձրացնելու համար Օբաման առաջարկում է չեղյալ հայտարարել արտոնություններն այն ամերիկացիների համար, որոնք տարեկան աշխատում են ավելի քան $250,000, իսկ Ջան Բեյները պատրաստ է խոսել միայն միլիոնատերերի համար հարկերը բարձրացնելու մասին։ ԱՄՆ-ի նախագահի նախկին թեկնածու Միթ Ռամնի որդին հայտարարել է, որ իր հայրը չի ցանկացել մասնակցել նախընտրական քարոզարշավին։ Agency France Press-ի փոխանցմամբ Թեգեր Ռամնին հայտարարել է, թե իր հայրը նախագահ դառնալ ավելի քիչ էր ցանկանում, քան որևէ մեկը։ Ռամնի որդին նաև նշել է, որ հայրը սիրում է իր ընտանիքը և երկիրը, սակայն չի սիրում հրապարակայնություն և ուշադրություն, հավելելով, որ եթե իր հայրը հնարավորություն ունենար գտնել որևէ մեկին, ով կզբաղեցներ հանրապետական կուսակցությունից նախագահի թեկնածու իր տեղը, ապա նա ուրախ կլիներ։ Թեգեր Ռամնին նաև հայտարարել է, որ իր հայրը 2008 թվականի նախագահական ընտրություններում անհաջողությունից հետո իր ընտանիքին ասել էր, որ չի ցանկանա մասնակցել հաջորդ նախագահական ընտրություններին։ Այնուամենայնիվ Ռամնի կինը և որդին կարողացել են համոզել նրան առաջադրել իր թեկնածությունը։ Հայտնի դերասան Բեն Աֆլեքը հայտարարել է, որ չի առաջադրվի սենատի ընտրություններին։ Այս մասին փոխանցում է Հաֆինգտոն Փոստը։ «Ես սիրում եմ Մասաչուսեթսը և մեր քաղաքական գործընթացը, սակայն որպես սենատոր չեմ առաջադրվի», իր ուղերձում ասել է Հոլիվուդյան աստղը։ Բեն Աֆլեքը խոստացել է շարունակել աշխատանքը Eastern Congo Initiative-ի հետ, որը 2010 թվականին հիմնադրվել է Աֆլեքսի կողմից և պայքարել ԱՄՆ-ում աղքատության և սովի դեմ։ Օրերս տեղեկություններ էին տարածվել, որ հայտնի ռեժիսորը և դերասանը մտադիր է փոխարինել Ջան Քերիին, որին Օբաման առաջադրել է պետքարտուղարի պաշտոնում։ Մասաչուսեթսից սենատրի աթոռը թափուր կմնա հունվարից հետո, երբ սենատոր Ջան Քերիին փոխարինի Հիլարի Քլինթոնին։ Սենատրին ձերբակալել են անսթափ վիճակում մեքենա վարելու համար։ Վիրջինիա նահանգի Ալեքսանդրիա քաղաքում կիրակի օրը ոստիկանությունը ձերբակալել է Այդահո նահանգի հանրապետական սենատոր Մայքլ Կրեփոին։ Նրան մեղադրում են անսթափ վիճակում մեքենա վարելու մեջ։ Նա անցել է լուսացույցի կարմիր լույսի տակով, ինչից հետո ոստիկանները կանգնեցրել են օրինախախտին։ Անցկացված ալկոհոլային թեստը ցույց է տվել ձերբակալվածի արյան մեջ սպիրտի առկայությունը, հայտնել են տեղի ոստիկանները։ Ներկայում 61-ամյա սենատորը $1,000 գրավի դիմաց ազատ է արձակվել։ Նրա գործով դատական նիստը նշանակված է 2013 թվականի հունվարի 4-ին։ «Ես խորապես ցավում եմ կատարվածի համար, ես սխալ եմ թույլ տվել. Ինչի համար ներողություն եմ հայցում իմ ընտանիքից և իմ ընտրողներից», ասված է նրա տարածած հատուկ հայտարարության մեջ։ Հանրապետականը վստահեցրել է, որ նման բան այլևս չի կրկնվի։ Վիրջինիա նահանգի օրենքների համաձայն առաջին անգամ անստապ վիճակում ձերբակալված վարորդը տուգանվում է $300, կես տարով զրկվում վարորդական իրավունքից։ Կրկնակի խախտումների դեպքում տուգանքի չափը կարող է հասնել $10,000, այդ դեպքում սպառնում է նաև 6 ամսվա ազատազրկում։
Պարզվել է, որ Աֆղանստանի մայրաքաղաք Քաբուլում ամերիկացուն սպանած կինը Իրանի քաղաքացի է, ով ամուսնու հետ Աֆղանստանը տեղափոխվել 10 տարի առաջ եւ նրա օգնությամբ կեղծ փաստաթղթեր ստացել։ Աֆղանստանի ներքին գործերի նախարարության ներկայացուցիչ Սեդիկ Սեդիկին հայտնել է, որ կինը անկայուն վարք է դրսևորել, սակայն քննությունը դեռևս գրոհայինների հետ ոչ մի կապ չի հայտնաբերել։ Կասկածյալը իր տանը խուզարկություն է Կասկածյալի տանը խուզարկություն է անցկացվել, որտեղ իրանական անձնագիր է հայտնաբերվել։ Նախաքննության ընթացքում կինը խոստովանել է, որ իր խնդիրն է եղել սպանել երկրի ներքին գործերի ղեկավարությանը։ Նշենք, որ նախարարին ոստիկան կինը գնդակահարել է 49-ամյա ամերիկացի խորհրդական Ջոզեֆ Գրիֆինին, վերջինս պայմանագրով աշխատում էր ՆԱՏՕ-ի համար։ Առնվազն 2 մարդ է զոհվել Սուրբ Ծննդյան տոներին Փասադինայում, երբ ոստիկանությունը հետապնդում է ամենագնացի։ Փասադինայի ոստիկանությունը հայտնել է, թե հետապնդումը սկսել է 3-7 երեկոյան, ժամը 8-ի սահմաններում։ Մեքենան Մրենգո Ավենյում անցել է կարմիր լույսի տակով և բախվել 5 մարդու տեղափոխող մինիվենին։ Մի 26 տարեկան կին և 11 տարեկան երեխա մահացել են տեղում, ևս 3 մարդու ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխել են հիվանդանոց։ Ոստիկանությունը ձերբակալել է 4 կասկածյալների, որոնցից 2-ին տեղափոխել են հիվանդանոց բուժզնման։ Ոստիկանությունը նրանց որոնում է ժնախորեին Փասադինայում տեղի ունեցած սպանության կասկածանքով, երբ սպանվել էր մի տղամարդ։ Համնում մոլեգնում են մրիկները։ Միացյալ Նահանգների հարավային շրջաններում մոլեգնում են ձնամրիկները և պտտահողմերը, որոնք ավելի քան 100,000 մարդու առանց էլեկտրաէներգիայի են թողել Թեքսասի, Արքանզայի, Օկլահոմայի, Միսիսիպի, Լուիզիանայի և Ալաբամայի նահանգներում։ Ամբողջ երկրում չեղյալ են հայտարարված հարյուրավոր ավիաչվերթներ։ Ամենաշատը տուժել է Ալաբամայի Մոբլ քաղաքը, որտեղ փոթորիկն ամենաուժեղն է եղել։ Բնակիչները մինչև հիմա առանց էլեկտրականության են մնացել։ Տուժել են շենքերը, դպրոցները և եկեղեցիները։ Իսկ հարևան Թեքսասում, Հյուստոնի մերձակայքում զոհերից խուսափել չի հաջողվել։ Ընկած ծառը սպանել է մի մարդու։ Լուիզիանայում ծառի ընկնելու հետևանքով զոհվել է 53-ամյա մի տղամարդ, իսկ Օկլահոմայում մրիկի հետևանքով խոշոր վթար է եղել։ Իրար են բախվել 21 մեքենաներ և դրա հետևանքով մահացել է 28-ամյա մի կին։ Ամենախոշոր պտտահողմը տեղի ունեցել Արքանզա նահանգում, որտեղ ընդհանուր առմամբ 100,000 մարդ է զրկվել հոսանքից, բացի այդ, վնասվել են բազմաթիվ եկեղեցիներ և դպրոցներ։ Ուժեղ քամու պատճառով հետաձգվել է մոտ 180 ներքին չվերթ։ Օթրեութաբանների կանխատեսումների համաձայն տարածաշրջանում տարերքի հարվածները կշարունակվեն էլի առնվազն մի քանի օր։ Այսօր ձնամրիկներ են եղել երկրի արևելյան և հյուսիսարևելյան շրջաններում։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGN News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Սնոուբորդերի դին հայտնաբերել են ձնահուսի տակից ահազանգը ստանալու ժամեր անց։ Նևադա շրջանի շերիֆի գրասենյակի փոխանցմամբ ոստիկանական շունը հայտնաբերել է մոտ 50 տարեկան տղամարդու ձնահուսի հատվածում։ Նա մնացել էր 2-3 ոտնաչափ հաստության ձյանտակ Կալիֆորնիայի Նորդեմ բնակավայրի Դաներ Սքի Ռանչ առողջարանում։ Ըստ ոստիկանների, մի քանի մարդ սահում էին դահուկներով և սնոուբորդերով 2-7 առավոտյան, երբ տեղի ունեցել ձնահյուսը։ Ոստիկանները պարզել են մահացածի ինքնությունը. Ստիվեն Անդերսոն, 49 տարեկան, Դաներ Սքի Ռանչը գտնվում է հյուսիսային Կալիֆորնիայում Սիերա Նևադա լեռներում։ Բրբանկի ոստիկանությունը որոնում է զինված տղամարդուն, ով կիրակի գիշերը կողոպտել է քաղաքի բենզալցակայաններից մեկը։ Երեկոյան ժամը 10-ի սահմաններում զինված անձը ներխուժել է 2000 North Glenox Boulevard հասցեում գտնվող A2Z Service Station լցակայանը, թափահարել ատրճանակը և աշխատողից պահանջել կանխիկ գումարը։ Բրբանկի ոստիկանության ներկայացուցիչ Էդի Ռուիսի խոսքով նա վերցրել է առայժմ չպարզված քանակությամբ կանխիկ գումար և փախուստի դիմել։ Աշխատակիցը բարեբախտաբար չի տուժվել։ Վերջինս կողոպչին նկարագրել է որպես աֆրոամերիկացի մոտ 26 տարեկան և 200 փաունդ քաշով։ Նա կապտասպիտակ վերնաշապիկով է եղել։ Ոստիկանությունը դիմել է բնակիչներին, որևէ տեղեկություն ունենալու դեպքում զանգահարել 818-238-3000 հեռախոսահամարով։ Լոս Անջելեսում կողոպտել են ռուս ուղափառ եկեղեցու Սպասո Պրեոբրաժենսկի տաճարը։ Սարկավակ Ալեքսանդր Լեբեդևը հայտնել է, թե գողերը տարել են բավական արժեքավոր իրեր, այդ թվում
պատարակի ժամանակ օգտագործվող սպասքը և սեղանի խաչերը։ Տաճարի քահանայի խոսքով հասցված վնասը գերազանցում է 50,000 դոլարը։ Չնայած միջադեպին եկեղեցու սպասավորներին հաջողվել է կատարել դեկտեմբերի 23-ի պատարակը։ Ոստիկանությունը ներկայումս հետաքննություն է սկսել և որոնում է հանցագործներին։ Սպասո Պրիոբրեժենսկի տաճարը կառուցվել է 1937 թվականին Fernwood և Fountain Avenue-ում, մինչ այդ ռուս հավատացյալները հավաքվում էին ժամանակավոր շինություններում։ Դաժան սպանություն Նյու Յորքում։ Նյու Յորքում հանցագործը հրդեհել է սեփական տունը, ապա գնդակահարել օգնության եկած հրշեջներին։ Ոստիկանության փոխանցմամբ Նյու Յորք նահանգի Webster City ոստիկաններին սպանած տղամարդը ինքնասպան է եղել։ Տեղի ոստիկանապետ Gerald Pickering-ի խոսքով մարդասպանը 62-ամյա William Spengler-ն է։ Նա ինքնասպան է եղել կրակելով գլխին։ Հրդեհի հետևանքով այրվել է 7 տուն։ Ավելի վաղ Սպենգլերը 17 տարի բանտում է անցկացրել իր տատիկին սպանելու համար։ Հրշեջները ահազանգը ստացել են առավոտյան ժամը 6-ին Ոնտարիո Լջիապին գտնվող տանը բռնկված հրդեհի մասին։ Նրանք ժամանել են դեպքի վայր, իսկ Սպենգլերը կրակ է բացել սպանելով Թամաշ Կաչավսկային և Մայք Չիապրինին, ևս երկուսին՝ Ջոսեֆ Հավսթերթին և Թեոդոր Սկանդինոին, ինչպես նաև մեկ պատահական անցորդի վիրավորելը։ Երեք տուժածները տեղափոխվել էին հիվանդանոց։ Ոստիկանության տվյալներով Սպենգլերը միայնակ են գործել։ Ինչպես պատմել է նրա հարևան Ռաջեր Վերկրայսը, Սպենգլերը տանել չի կարողացել իր քրոջը, պաշտել է մորը, որի մահից հետո խելագարվել է։ Դեպքի վայրում քննիչները հայտնաբերել են Սպենգլերի քրոջ 67-ամյա Շերլին Դին։ Հայտնի է, որ Սպենգլերը օգտագործել է կիսաավտոմատ Bushmaster մակնիշի հրացան։ Նույն տիպի զենքով օրեր առաջ Քանեթիքըթի Նյութաուն քաղաքում սպանդեր իրականացրել Ադամ Լանզան։ Ուիլյամ Սպենգլերը նաև գրություն է թողել, որտեղ գրել է ցանկանում է արել շրջակայքի բոլոր տները և սպանել այնտեղ ապրող մարդկանց։ Կհանդիպենք գովազդային կարճ ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։ Եթե ունեք տան կամ բիզնեսի հետ կապված ինշուրանս կլեյմ, լինի քամու, հրդեհի, ծխի, երկրաշարժի, գողության, վանդալիզմի կամ վնասված խողովակներից առաջացած ջրի վնասներ, անմիջապես հեռաձայնեք Lines Public Adjusters և մեր փորձառու մասնագետները կօգնեն ձեզ ստանալու ձեր օրինական հասանելի բարձրագույն գումարը։ Մի բավարարվեք ինշուրանսի կողմից առաջարկված չնչին գումարով։ Օգտվեք Lines Public Adjusters-ի ծառայություններից։ Անվճար խորհրդակցության համար զանգահարել էկրանի հեռախոսահամարներով։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից և տանը հիվանդ ունեք, համեցեք և ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Հայաստանի առաջին նախագահ Հայազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը չի առաջադրելու իր թեկնածությունը առաջիկան նախագահական ընտրություններին։ Վերջինս ի դեպ չառաջադրվելու իր որոշումը պատճառաբանել է տարիքով։ Տեր-Պետրոսյանը հունվարին դառնալու է 68 տարեկան։
Իմ առաջադրմանը թեր եւ դեմ արտահայտողների կողմից բերվում են հիմնավոր թվացող տասնյակ փաստարկներ, բայց շրջանցվում է փաստարկներից ամենահիմնականը։ Որքան ինձ հայտնի է, դեռևս ոչ ոք չի բարձրացրել այն հարցը, թե արդյոք սեփական ժողովրդին հարգող մարդը կարող է 68 տարեկան հասակում հավակներ նախագահի պաշտոնին։ Զարգացած ժողովրդավարական երկրներում սովորաբար այդպիսի բան տեղի չի ունենում, նշել է նա։ Իդեպ, Իսրայելի նախագահ Շիմոն Փերեսը 90 տարեկան է։ Վելուցաբանների կարծիքով Տեր Պետրոսյանը ընդամենը վախեցել է պարտվելու հեռանկարից եւ այդ պատճառով էլ չի առաջադրել իր թեկնածությունը։ Նշենք, որ ընտրություններին չի մասնակցելու նաեւ հայ հեղափոխական դաշնակցությունը։ 3. Արարատի մարսպետ Էդիկ Բարսեղյանին պատկանող Մասիս քաղաքում գտնվող Renaissance ռեստորանում հանրապետական խմբակցության անդամների մասնակցությամբ ծեծ կրտուք է տեղի ունեցել։ Հանրապետական պատգամավոր Մուրադ Մուրադյանը, մեկ այլ ՀՀԿ-ական պատգամավոր Վահրամ Բաղդասարյանի ուղությամբ զեյթուն են նետել, ինչին վերջինս պատասխանել է պղպեղ նետելով։ Դա ուղեկցվել է փոխադարձ հայհոյանքներով։ Վեճը թեժացել է այն աստիճան, որ Մուրադ Մուրադյանը կանչել է իր մտերիմներին և նրանք մոտ 30 հոգով փորձել են ծեծել Վահրամ Բաղդասարյանին։ Վերջինս նախկինում բռնցքամարտիկ է եղել և բռնցքով այնպես է արվացել Մուրադյանին, որ կոտրել է վերջինիս ծնոտը։ Նշենք, որ կերուխումին մասնակցել էր նաև Սերժ Սարգսյանը, սակայն ծեծ կրտուքը տեղի էր ունեցել նրա հեռանալուց հետո։ 3. Դեկտեմբերի 25-ին ծեծ կրտուք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 23:00-ի սահմաններում Արաբկիր վարչական շրջանի Աֆրիկյանների Պանդոկ ռեստորանային համալիրում, իսկ հետո համալիրից դուրս տեղի ունեցել վիճաբանություն, որը հետո վերածվել է ծեծ կրտուքի։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, հարևանությամբ բնակվող քաղաքացիները հազանգել են ոստիկանություն և կարճ ժամանակում Արաբկիրի ոստիկանները օպերատիվորեն ժամանել են նշված վայր, ինչը հնարավորություն է տվել կանխել ծեծ կրտուքի հետագա զարգացումները։ Վեճը տեղի ունեցել երիտասարդների միջեր, ովքեր մասնակցելուց են եղել նշանադրությանը։ Արաբկիրի ոստիկանությունը տեղափոխվել 10-ից ավելի վեճի մասնակիցներ։ Ղազախստանում ինքնաթիռի կործանման հետևանքով 27 մարդ է զոհվել։ Դեկտեմբերի 25-ին Շիկմենդ քաղաքին մոտենալիս կործանվել է Ղազախստանի ազգային անվտանգության կոմիտեի սահմանապահ ծառայության ռազմափոխադրական ինքնաթիռը։ Ղազախստանի հարավում ինքնաթիռի կործանման հետևանքով զոհվել են ան 72 օդանավում գտնվող բոլոր մարդիկ, թվով 27 հոգի, ներառյալ անձնակազմի 7 անդամները։ Զովասների թվում են սահմանապահ ծառայության տնօրեն գնդապետ Ստամբեկովը և նրան ուղեկցող մի խումբ սպաներ, ինչպես նաև տարածաշրջանային վարչության զինծառայողներ, որոնք Աստանայում էին գտնվում սահմանապահ ծառայության զինվորական խորհրդի նիստին մասնակցելու համար, հաղորդել է Ղազախստանի ազգային անվտանգության կոմիտեի մամուլի ծառայությունը։ Սահմանապահ ծառայության ղեկավարությունն ուղևորվում էր Շիկմենդ քաղաք մասնակցելու զինվորական խորհրդի տարածաշրջանային նիստին։ Ներկայում ավիաաղետի վայրում աշխատում է ավիացիոն միջադեպի հետաքննության միջգերատեսչական հանձնաժողովը։ Շիկմենդի կայազորի զինվորական դատախազը ինքնաթիռի կործանման փաստով քրեական գործ է արուցել Ղազախստանի քրեական օրենսգրքի 392-րդ հոդվածով։ Հալևում օրեր առաջ առևանգված Շահե Չաղլասյանն ազատ է արձակվել։ Բերյոթ հեմի ազգային առաջնորդարանի փոխանցմամբ նա ազատ է արձակվել փրկագին վճարելուց հետո։ Չաղլասյանը Հալեպի ծայրամասում գտնվող Շքեվ շրջանում առևանգվել էր իր իսկ մեքենայով։ Օրեր առաջ Հալեպում առևանգվել էր նաև հայ բժիշկ, ով փրկագին վճարելուց հետո նույնպես ազատ է արձակվել։ Երկու հայ առևանգվածներն արդեն տուն են վերադարձել։ Վերջնականապես հաստատվել է Հովակ Քորթմոսյանի մահը, ով 2012-ի ամռանը Հալեպում սպանված զինծառայողների թվում էր։ Ամռանը Հալեպում գտնվող Հանանու զորանոցը մոտ 1 շաբաթ զինյալների հսկողության տակ է հայտնվել։ Զինծառայող Քորթմոսյանը զորանոցի գրավման ժամանակ արյունալի բախումների ընթացքում մահացու վնասվածքեր ստացել, սակայն մի քանի ամիս նրա դիակը չէին կարողանում ճանաչել։ Անհայտ անձինք Սուրբ Ծննդի երեկոյան ներխուժել են Մեքսիկա Էլ Պլատանաժ Դելոս Ոնտիվերոս բնակավայրը և գնդակահարել առնվազն 9 մարդու։ Ողբերգությունը տեղի ունեցել Սինալոա, հյուսիս արևմտյան նահանգում։ Շուրջ 30 ավազակներ ավտոմեքենաներով մտել են քաղաք և
ինքնաձիգերից կրակ բացել հետիոտների և իրենց տներում գտնվող մարդկանց վրա։ Ոստիկանությունը չի բացառում, որ զոհերի թիվը կարող է ավելանալ։ Այժմ զովասների դիակներ են գտնում քաղաքի տարբեր մասերում։ Աշխատանքում ներգրավված են բանակային ստորաբաժանումներ։ Անցագործության վկաները նշում են, որ հարձակվողները ունեցել են մարդկանց ցուցակներ և նրանք քաղաքացիներին գնդակահարում էին ըստ ցուցակների։ Քաղաքի իշխանությունները մտադիր են տեղի ունեցածի կապակցությամբ Սինալոա նահանգի ղեկավարից պահանջել ձեռնարկելու արտակարգ միջոցներ, քանի որ բնակիչները սարսափած են և մտադիր են հեռանալ Պլատանար դե լոս Անտիվերոսից։ Իսպանիայի ոստիկանությունը 11 տոննա հաշիշ է արգրավել։ Իսպանիայի օրինապահ մարմինները թմրամիջոցների ապօրինի շրջանառության կասկածանքով 35 մարդ են ձերբակալել, նրանց մոտից արգրավելով 11 տոննա հաշիշ։ Այդ մասին դեկտեմբերի 26-ին հաղորդել են Իսպանիայի ոստիկանության ներկայացուցիչները։ Թմրանյութերը տեղափոխվում էին բեռնատարների վառելիքի բաքերում և թափքերում։ Թմրանյութը Իսպանիա էր հասել Մարոկկոից դաստանավերի միջոցով։ Ոստիկանությունը հաղորդել է, որ ձերբակալվածների մեջ Մարոկկոյի 31 քաղաքացի կա, Իսպանիայի 2 քաղաքացի և 1 Բելգիայի քաղաքացի։ Ցանցը վերահսկել է թմրանյութի մատակարարման ամբողջ ընթացքը, արտադրությունից մինչև փաթեթավորում և տարածում Իսպանիայի, Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի և Նիդերլանդների տարածքում, ասվում է ոստիկանության հայտարարության մեջ։ Թմրամիջոցի առևտրող զբաղվողները իրենց ապրանքը կենտրոնացրել էին երկրի կենտրոնական նահանգում, Թոլեդոյում։ Բացի թմրանյութերից և գումարից, ոստիկանությունը արգրավել է ճարագործների 14 տրանսպորտային միջոց և 109 բնջային հեռախոս։ Դաշնային դատարանը վերջնական համաշխարհային համաձայնագիր է հաստատել British Petroleum նավթագազային ընկերության հետ, որը համաձայնել է որպես փոխհատուցում 7.8 միլիարդ դոլար վճարել մեքսիկական ծոցում վթարի հետևանքով հասցրած վնասի համար։ Associated Press-ի փոխանցմամբ փոխհատուցումը կտրվի ավելի քան 100 000 ամերիկացի ձեռնարկատերերի և մասնավոր անձանց, որոնք հայց էին ներկայացրել նավթային հսկայի դեմ կրած տնտեսական կորուստների կապակցությամբ։ Դատավորը եզրակացրել է, որ համաշխարհային համաձայնագիրը արդար և հավասարակշռված է։ Հիշեցնենք, որ մեքսիկական ծոցում Deepwater Horizon նավթային հարթակի պայթունը տեղի էր ունեցել 2010 թվականի ապրիլի 20-ին։ Վթարի հետևանքով մեքսիկական ծոցեր արտահոսել 5 միլիոն բարել նավթ։ Այս միջադեպը ԱՄՆ պատմության մեջ խոշորագույն բնապահպանական աղետներ։ ԱՄՆ-ում կտրուկ աճել է AR-15 հրացանների վաճառքը։ Անցած շաբաթ 3 օրվա ընթացքում ռազենի վաճառքով զբաղվող Brownells ընկերությունից ամերիկացիները գնել են այնքան AR-15 հրացան, որքան սովորաբար գնում են 3.5 տարվա ընթացքում։ Վաճառքի ծավալները կտրուկ աճել են Connecticut նահանգի Newtown դպրոցում տեղի ունեցած ողբերգությունից հետո, երբ 20-ամյա Adam Lanzan սպանեց 27 մարդու կիրառելով Bushmaster AR-15 հրացան։ Սենդի Հուկում տեղի ունեցած ողբերգությունից հետո ԱՄՆ-ում ակտիվացել են զենքի վաճառքի սահմանափակման մասին քննարկումները։ Սպիտակ տան կայքում տեղադրված համապատասխան դիմումը մի քանի օրվա ընթացքում ստորագրել է առնվազն 200 000 մարդ։ Նախագահ Բարակ Օբաման մտադիր է աջակցել կիսաավտոմատ զենք կրելու արգելքի գաղափարին։ Բացի այդ, Օբաման հանդես է եկել 10 փամփուշներից ավել տարողությամբ փամփուշտատուփերի և առանց թույլտվության մասնավոր անձան զենքի վաճառքն արգելելու նախաձեռնությամբ։ Չինաստանում գործարկվել է աշխարհի ամենաերկար արագընթաց երկաթուղին։ Չինաստանում դեկտեմբերի 26-ին շահագործման է հանձնվել աշխարհի ամենաերկար արագընթաց երկաթուղին։ Պեկին Գուանչժոու արագընթաց երկաթուղու գործարկումը նվիրված էր Չին առաջնորդ Մաո Ցեդունի ծննդյան հերթական տարեդարձին։ Պեկինը երկրի հարավում գտնվող Գուանչժոու քաղաքի հետ կապող երկաթգծի երկարությունը 2298 կիլոմետր է։ Ժամում 300 կիլոմետր միջին արագությամբ շարժվող գնացքը այդ հեռավորությունը հաղթահարում է մոտավորապես 8 ժամում, կատարելով 35 կանգառ։ Արագընթաց գնացքի գործարկումից առաջ Պեկինից Գուանչժոու ուղևորությունը տևում էր շուրջ 22 ժամ։ Արագընթաց երկաթուղիների ցանցի զարգացումը համարվում է Չինաստանի կառավարության ամենագլխավոր ենթակառուցվածքային նախագծերից մեկը։ Ծրագրվում է, որ մինչև 2020 թվականը երկրում կկառուցվեն 16,000 կիլոմետր արագընթաց երկաթուղիներ։
Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Դելի Մելի փոխանցում տակարյուն բնավորությունը կարող է դրական ազդեցություն ունենալ մարդու առողջության վրա։ Բացասական զգացմունքներ արտահայտել է կյանքը ավելացնում է 2 տարով։ Նման եզրակացության են եկել Գերմանիայի Յենայի համալսարանի գիտնականները։ Մասնագետները ուսումնասիրել են ավելի քան 6000 հիվանդի։ Ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ բուժմունքը զսպելու և չարտահայտելու դեպքում սրտի աշխատանքը արագանում է։ Հետազոտողների կարծիքով դա է պատճառը, որ տաքարյուն իտալացիները և իսպանացիները 2 տարով երկար են ապրում անգլիացիներից։ Ինքնամփոփ լինելը բացասաբար է ազդում ֆիզիկական և հոգեկան առողջության վրա։ Զգացմունքները արտահայտել է երկարատև կյանքի և ամուր առողջության գրավականն են։ The Guardian-ը գրում է, թե կանայք հաճախ են մտածում, ինչ նվիրել սիրելին տոների արթիվ։ Ինչպես ցույց են տվել Մեծ Բրիտանիայի Սննդի և Առողջապահության ինստիտուտի ուսումնասիրությունները, այդպիսի նվեր իրականում գոյություն ունի։ Սիրելին հարկավոր է շոկոլադ նվիրել։ Պարզվում է, որ հենց տղամարդկանց համար այն բուժիչ հատկությամբ է օժտված։ Սև շոկոլադը կարող է պաշտպանել սրտանոթային հիվանդություններից։ Ուսումնասիրվել է նաև շոկոլադի ազդեցությունը արյան մակարդելիության վրա։ Արդյունքում եկել են այն եզրակացության, որ շոկոլադը, որը հարուստ է ֆլավանոլով, լավ է ազդում տղամարդու առողջության վրա։ Ֆլավանոլը ներգործելով թրոմբոցիտների վրա մեծացնում է արյան մակարդելիությունը։ Շոկոլադի միակ թերությունն այն է, որ դրա ազդեցությունը կարճատև է։ Այդ պատճառով էլ ուսումնասիրողները հայտարարել են, որ կայուն արդյունքի հասնելու համար անհրաժեշտ է ամեն օր օգտագործել սև շոկոլադ։ Մեր ժամանակը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։